Հարություն լավագույն հեռուստալիքները այստեղ են սև փոքրիկ, բայց խելացի սարքը Smartbox-ը, ցանկացած հեռուստացույց կդարձնի իսկական համակարգիչ։ Saros Telecom-ի Smart հեռուստատեսության նոր եւ առաջադեմ տեխնոլոգիան է։ Սպորտային ալիք։ Ուզում ենք ձկնորսական ալիք։ Չենք ուզում։ Ֆիլմերի ալիքն էլ ընտրեցինք։ Հենց հայերենով Rostelecom-ի բաժանորդը ինքը կընտրի նախընտրած հեռուստալիքների ու ծառայությունների ցանկը։ Ընկերությունը հեշտացրել է ծնողների գործը, փոքրերի համար առանձին փաթեթ կա, ճանաչողական եւ ուսուցողական նյութերով։ Լսում, տեսնում ես նորմալ հաճատուր։ Հա, շատ լավ եմ տեսնում։ Մի քանի ամսից Rostelecom-ի բաժանորդները հարազատների հետ կշփվեն Skype-ով անմիջապես հեռուստացույցի էկրանից։ Իսկ Smartbox-ը թույլ կտա մեկ շաբաթում դիտել բաց թողած հաղորդումները, ցանկության դեպքում ձայնագրել ու պահպանել դրանք։ Խելացի սարքը USB միջոցով հեռուստացույցի էկրան կբերի հեռախոսում ու պլանշետում եղած ֆայլերը։ Rostelecom-ը հավատարի մնալով իր նորարարության ուղղությանը եւս մեկ անգամ Հայաստանում ներդնում է կատարում մի տեխնոլոգիայի մեջ, որ աննախադեպ է իր հայությամբ եւ կարծում ենք, որ բաժանորդների մոտ դա մեծ սպանջարկ կվայելի։ Rostelecom-ը սպասում է հայ ծրագրավորողների առաջարկներին, Made in Armenia հավելվածները կհայտնվեն խելացի արքում։ Ընկերության նոր առաջարկը հասանելի է Երևանի գրեթե ամբողջ տարածքում եւ հանրապետության եւս 20 քաղաքներում։ Նազելի Գրիգորյան, Խաչատուրյան, ժամը լրատվական։